Туризмы медиа в Арцахе Араваин с Босашерджайн Ертугу врагат Мохаманг Нери Зергатюм наш ужас на Луем Танра без Ергри с Босашерджайн Зергатман на пастельном Митват Хертакам Паратон Айсур Араводи Зартин Базу Марканце Хастрел Дохи Меликакан Паранки Тарат Квартеры Лаванда Баркаяну Мегину Паратоном. Я спижену мам 200 литр, кашу мам 1 тонна. 1 тонна? Мин пен хор. Спижене 200 литр, прибыли в кудрук националу. А я с хамазайным кесе спижене. Вот это гам пецуртива стасвелу. Вор я с артен дзета шатляма. Арцахен гинегортության авандутները վերծանելու տնական միջոցառումն ամեն անգամ նորանոր գինեգործների ասպարեզ բերում։ Արտադրողների համար նորանոր հնարավորություններ բացում գովազդվելու, իրացվելու, ամենամյա փառատոնի ծրագիրներ մեջ անխախտ արարողակարգեր ունի, որոնցից է գինեգործության հնագույն և ինքնատիպ ցիսակատարությունը, տաշտուն գինի ճզմելը, արցախյան ավանդական ուտեստների հյուրասիրությունը, արվեստի գործերի ցուցահանդես վաճառքը, տողի մելիքական ապարանքի հնագիտական գտածոների ցուցադրությունը և իհարկե գինի արտադրողների ցուցահանդես տնավաճառքը։ Մենք նվեր ունենք ձեր համար, եթե շատ դժվար չլինի տանել ձեր հետ, մի քիչ ծանրա, բայց մեր 100% Արենինա։ Հանրապետության նախագահը, որ հնարավորության դեպքում անպայման ներկայ է լինում միջոցառմանը, այս անգամ էլ այցելել է Տողյուղ ու հյուրասիրվել տեղական անապակ արտադրանքով։ Առաջ անգամ։ Ինչ տպավորություն։ Միայն դրական, շատ հաճելի։ Շատ տպավորիչ տեղ է, ինքը ամրոցը և ընդհանրապես բնությունը յուրատու կաղարաբաղ։ Ընդհանրապես առաջի անգամ եք այս։ Չէ, ընդհանրապես չէ։ Միջոցառման։ Միջոցառման առաջի անգամ։ Մենք արտադրում ենք մեր այգու խաղողից գինիներ, Եղեգնաձորի, հիմնականում Արենի սորտից, օրինակ Բագրատունի կամ Նորավանք։ Քանի՞ մոտ 50,000 լիտր։ Եվ նրան գինի փարաջանը։ Հիմնական տեսականի դրանք այս։ Բարև ձեզ, ես Անին եմ, ուրախ եմ շատ։ Մեր ընտանեկան գործարանն է Արագածոտնի մարզում, պապան է հիմնադրել և գինին է պատրաստում, այդ նույն գործի վրա դրաման ստեղ չի։ Սխալի է ամեն տարի մասնակցել ես փառատոնին, լինել Արցախում, ամեն ինչ համահունչ ու գեղեցիկ է ստացվում։ Մարդը ծանոթանում հասկանում է, որ սա մի այդպես փոքր աշխարհ է, որը դեռ բացահայտված չի իրաց համար։ Միացման հետաքրքրությունը, ինքը խոսում է դուրսը, զարգանում է ընդհանուր տուրիզմը, ամեն ինչը, հայկական գինի անվանումը որպես բրենդ է բարձրանում։ Ինձ թվում է յուրաքանչյուր մարդ է ստեղ եկել որպես արտադրող, ոչ թե ներկայացնել իրան մարքեթինգային հարթակում կամ առավել ևս։ Ազգային տոնի վերածվող փառատոնն ավանդաբար ուղեկցվում է նաև հայկական երկու բարով, վստահորեն կարելի է արձանագրել, որ տարիների հետ Արցախը ճանաչելիություն ձեռք է բերում նաև այս փառատոնի միջոցով։